Հրապարակտար գրում է ցույցը կցրես, որ մարս պետ նշանակեմ։ 3 կեսօրից սկսած Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով ողջ հանրապետությունում անհնազանդության ակցիաներ տեղի ունեցան։ Իշխանությունը պարզվում է լրջորեն պատրաստվել էր այդ ակցիաներին։ Ոստիկանական մեծաթիվ զորքերից բացի ջարդարար բրիգադներ էին համվել, որոնք ֆիզիկական բռնության միջոցով ցրում էին ցուցարարներին։ Արարատի մարզի Սուրենավան համայնքի Երևան Երազգ միջպետական մայրուղին բացելու հոգսը իր վրա էր վերցրել իմ քայլի պատգամավոր Սեթրակ Թևոնյանի հայրը, գործարար Ռազմիկ Թևոնյանը։ Նա եւ իր հրոսակախումբը բարես բուն իմաստով անցել էին ձեռնամարտի, որ բացեն փակված ճանապարհը։ Հիշեցնենք, որ Թևոնյանը հայտնի ճամբարափոխ է, տարիներ առաջ նա Լևոնական շրջանակների սիրելին էր, 2012 թվականին հակ մեծամասնական ցուցակում էր, 2017 թվականի ընտրություններում Ռազմիկ Թևոնյանը Արարատում առաջադրվել էր ելքից, իսկ 2018 թվականին որդին հայտնվեց իմ քայլում։ Հրապարակին ասել են, որ Թևոնյանի երեքված առաջունները անհատույց չեն մնա, նա Արարատի մարզպետի թեկնածուն է։ Գարիկ Սարգսյանին Փաշինյանը վաղուց էր ուզում պաշտոնանք անել, երեք Թևոնյանը իր նշանակման մասին հարցին չպատասխանեց, բայց նաև չհերքեց, որ անձամբ է ցույցը ցրել։ Թերքասեր պատգամավորը Ադրբեջանի շահերն է պաշտպանում։ Ռազմագերիների հարցով ազգային ժողովի ԼՀԿ և ԲՀԿ խմբակցությունների կազմակերպած համատեղ քննարկումը, որը 3 իմքալականների քվեարկությամբ որոշվեց փակ անցկացնել, անցել է բավականին լարված մթնոլորտում, սակայն անպտուղ։ Բանն այն է, որ նիստին ներկա չի եղել կառավարության որևէ ներկայացուցիչ, ոչ փոխվարչապետի, ոչ էլ նույնիսկ վարչության պետի Մակարդակով, ով կտար պատասխաններ, թե ինչ է արել մինչօրս պետությունը գերիներին հետ վերադարձ դարձնելու հարցով եւ որքան է նրանց թիվը, որ փուլում է գործընթացը եւ առհասարակ հետ վերադարձի գործընթաց սկսվել է թե ոչ։ Հրապարակը գրում է, որ մինչդեռ համացանցում տեսանյութեր են տարածվում այն մասին, որ այսօր էլ Թշնամին հայ ազգի մարդկանց է գողանում, ապա դաժանաբար սպանում մորթում, ինչը տեսագրում եւ տեղադրում են համացանցում։ Մարդիկ այդ տեսարանները դիտելիս ուղակի խելագարվում են եւ համոզվում, որ մենք պետություն, իշխանություն չունենք, որը պարտավոր է զբաղվել այս մարդկանց հարցերով։ Նշենք, որ հիմնական զեկուցողը եղել է Էդմոն Մարուկյանը, ում դեմ իմ քայլական պատգամավոր Մարիա Կարապետյանը տեղում աշավանք է կազմակերպել, կերպել ստանձնելով Ադրբեջանի պաշտպանությունը։ Կարապետյանը հիշացրել է Մարուկյանի այն հայտնի գրառումը, թե ըստ տեղեկությունների Ադրբեջանը հաղթական շքերթի է պատրաստվում, որի ժամանակ պետք է տեղի ունենա մեր ռազմագերիների քայլերթը, եւ մեղադրել է ոչնչից մեծ աղմուկ բարձրացնելու մեջ։ Նա մասնավորապես ասել է, որ դուք եւ որոշ ընդդիմադիր գործիչները աղմուկի եք բարձրացնում այդ մասին, ես վստահ էի, որ Ադրբեջանը նման բան չեր անի, նա հարգում է միջազգային կոնվենցիաները եւ չեր մտնի նման բեռի տակ։ Իշխանական պատգամավորի սկանդալային հայտարարությունը շոկի առաջացրել ներկաների մոտ։ Ի պատասխան ինդիմադիրները բղավելով հիշեցրել են, որ մեր գերիներին խոշտանգելու, գլխատելու տեսարաններով ադրբեջանական տեսանյութերը հասանելի են բոլորին։ Հաստատված գերիների թիվը աճել է կարմիր խաչ։ Ադրբեջանում պահվող հայ գերիների հաստատված թիվը աճել է։ Այս մասին Սպուտնիկի զրույցում ասել է կարմիր խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակի մամուլի պատասխանատու Զառա Ամատունին։ Այցելությունները կողմերի կողմից պահվող անձանց շարունակվում են կանոնավոր կերպով։ Ավելի շատ պահվող անձանց մասին է տեղեկություն ստացվում, ավելի շատ այցեր են կատարվում, ասել է Զառա Ամատունին։ Ըստ Ամատունու, իշխանությունների կողմից պահվող անձանց գտնվելու վայրի հաստատումից հետո կարմիր խաչի ներկայացուցիչները դիմում են անձին պահող կողմին, նրան այցելելու, նրա առողջական վիճակին ծանոթանալու և հարազատների հետ նրան կապելու համար։ Ով է Սյունիքի նորանշանակ մարզպետը, նա ադրբեջանցիների հետ տարածքային վեճին ներկա էր եղել։ Ով է Սյունիքի նորանշանակ մարզպետ Մելիքսեթ Պողոսյանը։ Մելիքսեթ Պողոսյանը Մելոն այն փոխմարզպետների մեջ էր, որը նշանակվել էր 44-օրյա պատերազմի ընթացքում հոկտեմբերի 30-ին։ Պողոսյանը կոչումով գնդապետ է, Սյունիքի երկրապահ կամավորական միության նախագահն է։ Արցախյան շարժման առաջին օրերին որպես կամավորական մասնակցել է հայրենի տեղ գյուղի պաշտպանությանը։ 1989 թվականին նա միավորել է գյուղի կամավորական ջոկատները, ստեղծել է Մելիք Բարխուտար ինքնապաշտպանական ջոկատը։ Ջոկատը 1989-1990 թվականների նրա գլխավորությամբ մասնակցել է տեղ Խնձորեսկ, Կորնիձոր, Շուռնուխ, Խանածախ,
Խոզնավար գյուղերի պաշտպանությանը։ 90-91 թվականներին հատուկ գնդի կազմում մասնակցել է Հայաստանի սահմանների պաշտպանության համար մղվող մարտերին։ Հրապարակեց զրույցում Սյունիքի մարզի տեղ խոշորացված համայնքի Արավուս վարչական շրջանի ղեկավար Արգամ Հովսեփյանը ասել էր, որ ադրբեջանցիները ջոկատին ստիպել էին հետ քաշվել, սպառնալով անօթաչու թրջող սարքերով հարվածել։ Թուրուսի խութը այլ կերպ կոչվում է նաև Թորոսի բլուր, որի մի կողմը մինչ այս վերջին ներադարձությունը եղել է հայկական վերահսկողության տակ։ Սակայն Նիկոլ Փաշինյանի կողմից կապիտուլյացիայի ստորագրումից հետո սահմանների գծանշումների պատրվակով ադրբեջանցիները կարողանում են վերցնել իրենց համար ցանկալին, իսկ Հայաստանի գործող իշխանությունները ոչինչ չեն կարողանում անել և շարունակում են տարածքներ զիջել Ադրբեջանին։ Հովսեփյանը նաև ասել էր, որ ադրբեջանցիների հետ Թորոսի բլուրի վերաբերյալ տարածքային վեճին ներկա է եղել նաև Մելիքսեթ Պողոսյանը։ Իրավունք թերթը գրում է, ադրբեջանցիները մտնում են մեր խանութներից առևտուր են անում, արդեն սովորական է դարձել, Ասկերանի քաղաքապետ։ Նոյեմբերի 9-ին ստորագրված եռակողմ հայտարարությամբ Ակնա քաղաքի եւ Հարակից տարածքների մասով Ասկերան քաղաքը հայտնվել է սահմանից 200-ից 250 մետր հեռավորության վրա, իսկ քաղաքի կենտրոնը հազիվ 1 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում ադրբեջանցիներից։ Մինչդեռ արցախցիները շարունակում են վերադառնալ իրենց տներ, այսպիսով ինչ իրավիճակի Ասկերան ում այս օրերին թերթը փորձել է հետաքրքրվել քաղաքապետ Հայկ Շմիրյանից, ով փաստեց. Պատերազմը կարելի ասել Ասկերանի կողքով անցավ լուրջ վնասներ, ըստ էության Ասկերանը չի գրել։ Մինչ պատերազմը Ասկերանի շրջանում ապրում էր մոտավոր 18,000-ից մի քիչ ավելի բնակչություն, պատերազմի օրերին բնակչության մոտ 50%-ը տեղափոխվել է տարբերողություններով, հիմնականում Հայաստանի Հանրապետություն։ Մարդիկ կամաց-կամաց հետ են վերադառնում, ուղղակի որոշակի մտահոգություններ կան սահմանային իրավիճակի հետ կապված։ Հարց, կմանրամասնեք ինչ մտահոգությունների մասին է խոսքը։ Դե 1 կիլոմետր չկա, որ հեռու ենք Ադրբեջանի սահմանից, այս համաձայնագրի շրջանակներում ավելի ենք մոտեցել սահմանին, դարձել ենք սահմանային գոտի։ Ընդհանուր առմամբ Ասկերանի շրջանից 8 համայնք հանձնվել է Ադրբեջանին։ Հիմնական մեր գերխնդիրը այսօր տարհանված բնակիչներին բնակության վայրով եւ սննդով ապահովելն է։ Հարց, պարոն Շմիրյան, ասկերանցիները հազանգում են, որ ադրբեջանցիները անարգել ելումուտ են անում սահմանային բնակավայրեր, անգամ փորձում են ծաղրել երիտասարդ աղջիկներին, ծերերին։ Անկեղծ ասած, նման դեպքերի ականատես չեմ եղել, ավելի շուտ տեղյակ չեմ, կարող եմ ասել, որ Ասկերանից շատ մոտ հեռավորության վրա երևում է ադրբեջանցիների շարժը։ Իրենք էլ են պարբերաբար սահմանազատումներ անելու պատրվակով ելումուտ անում։ Մեր գյուղացիներից շատերը կարողանում են հետները լեզու գտնել, ավելին բանակցությունների միջոցով մտնել եւ արդեն հակառակորդին հանձնված տարածքներից իրենց բերքը պաշարները հանել։ Մարդ կա թողնում է, մարդ էլ կա չէ։ Այ այս վիճակն է։ Ասում են, ադրբեջանցիները առևտուր են անում Ասկերանի գյուղերի հետ։ Այո, կա նման բան, եւ ադրբեջանցիները եւ խաղաղապահները մտնում են մեր խանութներից առևտուր են անում, արդեն սովորական է դարձել։ Սովորական մտավախություն իհարկե կա, ուղղակի են մարդիկ, ովքեր չեն տեսել Թուրքիի վրեժ խնդիր, աչքերը չեն վախենում, բայց տարիքով մեծերը, ովքեր պատկերացնում են, թե ով է Թուրքը, ինչ կարա անի, ինչ վնասներ կարող է տալ, այ այդ մարդիկ մտավախություն իհարկե ունեն։